Երեք հայտարարությունների ժամին խոսում էի սոցիալական պաշտպանության ոլորտի այս կառավարության չիրականացրած խոստումների մասին, բերում էի փաստեր, տիկին Լիլիթ Ստեփանյանը նեղսրտեց, զայրացավ, ինձ արգելել է խոսել սոցիալական թեմաներով, հետևաբար այսօր ես հարցս ուղղում եմ ներքին գործերի նախարարին, շառից, փորձանքից հեռու մնալու համար։ Տիկին նախարար, ինձ բազմաթիվ քաղաքացիներ են դիմում հաշվառման եւ գրանցման գրասենյակներում կամ ավելի ճիշտ բաժիններում հերթերի հետ կապված։ Մարդիկ նաեւ, ովքեր ում համար պետք է վարորդական իրավունքը իրենց աշխատանքից ելնելով։ Այսինքն ժողովրդի լեզվով ասած, պարզ մի կտոր հաց աշխատելու համար այդ վարորդական իրավունքները անհրաժեշտ Եվ խնդիրը կարծում եմ դուք էլ քաջատեղյակ եք հետևյալումը, որ դիմում են օրինակ Երևան քաղաքում պայմանական մինչև հունիս ամիս կամ հուլիս ամիս հերթեր կան, որ թեստը հանձնած քաղաքացին կարողանա այդ գործնական քննությունը հանձնել եւ վարորդական իրավունքի վկայական ստանա։ Ճիշտ է, ես գիտեմ, որ դուք ներդրել եք նոր հնարավորություն լրացուցիչ վճարի դիմաց, բայց մարդիկ ասում են, որ առաջին քննությունը, որ պետք է հանձնեն, այդ շրջանակի մեջ չի։ Եվ այդ դժգոհությունները ոչ միայն շատ են բազմաթիվ քաղաքացիների կողմից ուղղող, այլ նաև ըստ էության օբյեկտիվ հիմք ունեն։ Այսինքն պետությունը նաև նկատի առնելով այս մեծ ծավալը, պետք է լուծումներ գտնի, որտեղ խնդիրը տևական ժամանակա կա եւ հետ նահանջելու փոխարեն ավելի ագրեսիվ առաջ է գնում։ Արդյոք կպատասխանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը, համեցեք տիկին նախարար։ Դահլիճում լրություն։ Շնորհակալություն հարցադրման համար։ Պարոն Ավետիսյան, իրականում ոչ թե մենք նահանջ ունենք հարցի կարգավորման, այլ հակառակը ունենք առաջընթաց։ Որովհետև դուք նշեցիք, որ այո մենք ներդրել ենք հերթագրման նոր համակարգ, ընդ որում, երբ որ մենք ասում ենք ներդրել ենք հերթագրման նոր համակարգ, պիտի նկատի ունենանք, թե մենք ինչ ունենք դրանից առաջ։ Մենք դրանից առաջ ունենք իրավիճակ, երբ որ քաղաքացուն կարող էր ընդհուպ մինչև քննության նախորդ օրը հասցեագրվեր հաղորդագրություն, որ վաղը պետք է հրավիրվի հաշվառման քննական կոնկրետ ստորաբաժանում եւ տա գործնական քննությունը օրինակ։ Մենք այլևս հանել ենք այդ մոտեցումը եւ այժմ քաղաքացին կարող է հերթագրման նոր համակարգով ընտրել թե որտեղ եւ նաեւ որ օրը կարող է հանձնել իր քննությունը, սա կարծում եմ քաղաքացիակենտրոն մեր մոտեցումների շատ վառ դրսևորումն է։ Այո, մենք ունենք իրավիճակ, որ Երևանի հաշվառման քննական ստորաբաժանումը բավական ծանրաբեռնված է աշխատում։ Դրա փոխարեն ունենք մարզային մի շարք ստորաբաժանումներ, որոնք չունեն այն նույն ծանրաբեռնվածությունը, ինչ որ ունի Երևան քաղաքը, եւ մենք սա նկատում ենք նաեւ ՆԳՆ ամբողջ համակարգի հանրային ծառայությունների տեսանկյունից, որ Երևանն է հիմնական նախընտրելի վայրը մեր քաղաքացիների այդտեղ ստանալու ծառայությունը, չնայած որ մոտակա օր, ավելի հարմար ամիս, ավելի հարմար օր կա մոտակա մարզերում կամ ավելի հեռավոր մարզերում։ Այս պայծրությամբ մենք որոշ հաստիկային միավորներ ենք ավելացրել Երևանի հաշվառման քննական ստորաբաժանում ավելացվել է նաև տրանսպորտային միջոցների թիվը, որոնցով որ գործնական քննություններն են ըստ էության սպասարկվում, եւ որոշ օրեր, օրինակ անցած տարի մի քանի շաբաթ օրեր հայտարարված են եղել աշխատանքային օրեր, որպեսզի մենք կարողանանք գնալով նվազեցնել հաշվառման քննական ստորաբաժանման ծանրաբեռնվածությունը։ Սրանք միջանկյալ ներարկումներ են, որոնք որ արել ենք, որպեսզի կարողանանք ծանրաբեռնվածության եւ որակի հետ կապված որոշակի հարցեր կարգավորենք, ընդ որում նաև նշեմ, որ օբյեկտիվությունը բարձրացնելու տեսանկյունից նաև տեսաձայնագրառման համակարգ է ներդրվել այս տեսանկյունից, բայց մեր պլանը այն է, որ այս տարվա կտրվածքով մենք համագործակցություն պիտի ծավալենք նաև մասնավոր ընկերությունների հետ եւ մոդելային փոփոխություն ունենանք հաշվառման քննական ծառայությունների մատուցման տեսանկյունից, որպեսզի այն միջանկյալ ներարկումները, որոնք անընդհատ մենք իրականացնում ենք, դրանք դառնան ճիշտ ինստիտուցիոնալ լուծումներ եւ մենք կարողանանք այս ոլորտում եւս իրականացնենք փոփոխություններ, որոնք այո ամբողջովին կդարձնեն այս համակարգը քաղաքացիակենտրոն եւ կապահովեն նաեւ որակ մեր քաղաքացիների համար։ Արձագանք։ Տեսեք, փաստերը կարծում եմ շատ կարևոր է եւ
գործնական իրականությունը ես ինքս փորձեցի այդ վարժությունն անեմ։ Երևան քաղաքում օր ստանալու համար այդ քննության, օրինակ հունիսի, չգիտեմ ես ինչը, 5 ամիս հետո է տալիս այդ հնարավորությունը։ Ձեր ասած մարզերը, Վայոց ձորի մարզում, ասենք օրինակ ապրիլի վերջ, էլի 2-3 ամիս հետո։ Այսինքն դուք այն ինչ որ ասում եք արել եք, գուցե ինչ որ հարցեր լուծել է, բայց խնդիրը նույն աղագնությամբ այսօր կանգնած է մարդկանց առջև։ Եվ այդ բողոքները պատահական չեն։ Ես ինքս այցելել եմ այդ բաժիններից մեկը Երևան քաղաքի։ Իմ անձնական նաև խնդիրը լուծելու համար։ Եվ ես աչքովս տեսել եմ նաև թե ինչ է այդտեղ կատարվում։ Այդ կուտակումները, ճիշտ է այդ համակարգերը կան, մարդկանց այդ շարժը, հոսքերը, այդ անկառավարելի նաև ինչու՞ չէ վիճակը։ Հիմա մեզ լսող հայրենակիցները ձեզանից ակնկալում են, կարծում եմ, այդ թվում ես, շատ կոնկրետ պատասխան, որ այսինչ քայլերը, որ արել ենք, այս երկու քայլներ անելու ենք եւ այս օրվա դրությամբ կամ այս ամսվա դրությամբ այլևս այդ խնդիրը լուծվելու է օբյեկտիվորեն։ Այս սա է պետք ասել։ Պարոն Ավետիսյան, եթե ուշադիր լսեցիք պատասխանս, ես նկարագրեցի այն քայլերը, որոնք արդեն իսկ ձեռնարկված են եւ որոնք էական փոփոխություն են բերել պրակտիկայում, ընդ որում փաստերով։ Ես էլ եմ փաստերի մասին խոսում իմիջիայլոց։ Եվ ես նաև նկարագրեցի, որ այս տարվա կտրվածքով պետք է ինստիտուցիոնալ փոփոխությունների գնանք, որպեսզի հաշվառման քննական ծառայությունների մատուցման մոդելը փոփոխվի։ Մոդելի փոփոխության վերջնարդյունքում մենք կունենանք շատ ավելի բարվոք պայմաններ հաշվառման քննական ծառայությունների դեպքում, ընդ որում խոսքս թե ենթակառուցվածքին է վերաբերում եւ թե առհասարակ վարորդական իրավունք ստանալու քննությանը եւ դրա բովանդակությանը։ Մենք այստեղ նախատեսում ենք նաեւ կրթական բաղադրիչի ներդնում, տեսական քննության վերաիմաստավորում, գործնական քննության վերաիմաստավորում եւ նաեւ չպետք է մոռանանք, որ մենք գործ ունենք վտանգավոր աղբյուրով երթևեկության մեջ մտնող մարդկանց մասին եւ այստեղ անել մի բան, որը կլինի արագ, հարմար, բայց դրա արդյունքում կտուժի որակը, մենք նմանատիպ մոտեցում թույլատրել չենք կարող։ Դրա համար գնում ենք ինստիտուցիոնալ այնպիսի փոփոխությունների ճանապարհով, որոնք այո պահանջելու են ժամանակ, այո պահանջելու են նաև խնամքով մոտեցում հանրային անվտանգության թեմային, եւ մենք տարեվերջին արդեն մոդելային ամբողջ գծագրումները այս տեսանկյունից կունենանք։ Իսկ ընթացը շարունակելու ենք միջանկյալ ներարկումները, այո որոշ տեղերում կշարունակենք նոր հաստիքային միավորներ ավելացնել, որոշ ստորաբաժանումներ կշարունակվեն համալրվել նոր տրանսպորտային միջոցներով, որպեսզի կարողանանք ընթացս ավելի բարելավել ծառաբեռնվածությունը հաշվառման քննական ստորաբաժանումների։ Շնորհակալություն։